Մեծար մեկալտա սապջո սակարտելոշի դա ազերբայջանշի մեծար մեկալտա գանույթարապիս ասոցիացիա էրտիան էրծլիան պրոգրամաս իծխեպ են, միզանի էրտիա ճամշի մողթես ռոգործ էքոնոմիկուրի միմարդուլեպեպիս գանույթարապիս Biznes Qadınların Şurası ilə Səkartvelos meçərmə kalta səbcəstərinətət vaxurt çiyələbd proyekts. Genderuli tənəsorobisa da kalta ekonomikuri qadzilərəbis xilşıqqıbam dqradi qanvitarəbistviz. Tənəmşroblobis qağırmavəbət sodunis qaziyarəbis qısit. Proyekti pinəstəbə Şveitsariyis Konfederasiyis miyər Zarmudginiliyə Səgareo Sakmeta Federaluri Departamentis miyər da qanvaxurt çiyələbəliyə Şveitsariyis Tənəmşroblobis Ofisi Samxret Qavqasiyaşı. Proyekti da iniciyativa miznət istəxavs meçərmətə qoylazı mutqula Ədic qüpəbi simxarda cəyrəs qazilərin tanımşırımlıba. Əsas qadın sahibkar qruplarının Դա թեմազ է սավուբարս ուկե մեծար մեկ հալթա սապճոս խեմծգանել, նաթիան մեպարի շուլթան էրտատ գանուակցոպց, դա մասան էրտատ մի մովիխի լավուս թեմի սիրիթատ ասպեկտեպս, մոգեսալմովիթի նաթիա, դիդի մալուբա, դուենի դրոյիստույս. Դիդի մալուբա, Հատ գատուրելի ամս դետալեպի աղսնած չու են մաղուրել ես պրոտիսը։ Իրոզգչի աղ նիշնավրով, ձալիամ նիշնալովանի արով որի օրգանիզացիա, որի մեզոբելի կվաղնիս օրգանիզացիա, էրդի դա իգիվ է թե մազերոմ էլց մուշավ Ասատքոց խադսխով մի մարդուլը բեպս, իրուելի ետապի արիզոստա տրեինինգ է բիս նացիլի, ռոմ էլից պիքրոպտոց հալիան սասարգեպլուցիքն է բետամ նիշնոլով այնց դա ամոդրով տակտուալ ուրիցարի, իմ տարը կենդերուլ թանաստորով աս էքոնոմիքորը միմարդուլեպի, թան իսրոք հալեպի ու պրոմետատում դա իղնեն թունդած կերծո սեկտորշ ծարմոտ կերնիլ իր, ոգորդ սաջարո սեկտորշ տամարսլ է առայրդխով գումջ ջելի է դա արի պրոցեսի, ես վերույթ խիտրով ուկո գաղում ջոբստա, արի պրոցեսի սակմահոտ գրծելի, դա թիտոն ես տրենինգ է բիկի, պիքրովտրով, չու են արպիքրով ձգտած մոնդացայան բիից տատիստիկ ուրատացայարի հատ կալամախուլ ուրատղեմը, իրուալ իրու էսենի արյան մեծ արմեկ հալբատոնըբի, ծիրը դա սաշալոս մի մարդուլաբից արմոտ գենիպ, ծիրի թերատ կալեմի խոսց միկրով ծիրը դա սաշալո մի մարդուլաբից արմոտ գենիպ, մե ուրի ստարտապերեմ ասեղ է։